Հինգ նշան, որ դու գերզգայուն մարդ ես։ Առաջինը, դու շատ ուշադիր ես քննադատության նկատմամբ և երբ քո հասցեին ինչ-որ բան են ասում, որևէ նկատողություն են անում, ապա դու երկար ժամանակ դա ծանրութեթև ես անում, մտածում ես, վերլուծում ես և հենց այնպես անմիջապես չես մոռանում։ Երկրորդը, դու խուսափում ես մարդաշատ վայրերից, որովհետև քո նյարդային համակարգը աշխատում է գերլարված վիճակում և քեզ ավելի շատ ժամանակ է պետք քո լսածը, տեսածը, զգացածը վերլուծելու և չակերտներում ասած մարսելու համար։ Երրորդը, դու ուշադիր ես մանրուքների նկատմամբ։ Դու նկատում ես մարդկանց ժեստերը, ձայնի փոփոխությունները և այս ամենը նկատում ես այն իրավիճակներում, երբ ուրիշները դա չեն նկատում։ Չորրորդը, դու զգում ես մարդկանց զգացմունքները և երբ քո շուրջը գտնվող որևէ մարդ տխրում է կամ տրամադրության փոփոխություն է ունենում, դու անմիջապես դա զգում ես։ Եվ հինգերորդը, քեզ համար կարևոր է մենակ մնալը։ Օրվա վերջում դա ոչ թե քմահաճույք է, այլ սեփական ռեսուրսները վերականգնելու լավ մեթոդ։ Գրիր մեկնաբանություններում, թե քանիսն էր քեզ համապատասխանում։